Սիրելի հայ ժողովուրդ, շնորհավորում եմ բոլորիս ամանորի երբ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Թող այս տարի լինի ներդաշնակության և խաղաղության տարի, որովհետև միայն խաղաղ երկնքի տակ մարդ կարող է ապրել, արարել և վայելել։ Մենք հաճախ ենք տարբեր առիթներով սիրո խոստովանություններ անում, որոնալով երեք կարևոր հասկացություն՝ բարություն, ազնվություն և համերաշխություն։ Աստված վաղուց հոգնել է վատ խաղացվող դերերից։ Չմոռանաք նաև այս տարի հաճախ դիմել երկնայինին, քանզի տիեզերքը մասնակից է մեր ամեն մի շարժմանը։